Ինչ մի դերքես, սա որ ասանք ինձ նայած է մոդից։ Ինչ է ասի։ Հան մայրը, գիտի արդասանի։ Մի դերքե չէ մի դարդասանի ասի։ Առաջ թող արդասանի։ Ինքը կորոշի գոր, գիտես։ Օքե, արդասանի ջան, իտ ելավ բլի։ Հայ եմ ես, հայ եմ ես, սարսապեց եք իմ տերտիել, Հայաստանը ազատող կաչպարտանին թորն եմ ես։ Բրավո, ձապարեց, աբրիս, աբրիս։ Ինչ մի դեր կես լսի, ասկսավ ասի, կարոն, կարոն, կարոն է, սիրոն, սիրոն, սիրոն է, էկո սև սև աչերով յարճանիստու այրում ես։ Ով գերկե ասի եսի, խավուարը նսի։ Հելո մեկ եմ մեկը սկսավ մեկատ ուրիշ ավ, ինչ է ասի։ Հազիվ հանեց գոշիգը, հոգ եմ պրտավը, եմ գլդարի է իմե, չէ լվացած դոդիգը։ Ասի ով գերկե ասի, բատալը։ Բատալով է ասի ասանգրը։ Բատալը չես գիտեսի, ասան գրավ,